ուզում ես անվճար մտնել Երևանի 10 ակումբներ եւ լիարժեք լիցքաթափվել, ձեռք բեր Անելիք բանկի եւ Boom ամսագրի համատեղ Boom Energy Visa Plastic Card։ Մեր հեռարձակումը շարունակում է Միացյալ Նահանգներից, ես եւ Արմուշ, ինչպես նաեւ տղաները ողջունում են բոլորիդ։ Ծափարություններ։ Եվ մեծ սիրով շտապում ենք ներկայացնել մեր այսօրվա հյուրերին։ Այո, ես ուզում եմ ներկայացնել մի երգչուհու, Գեղեցկուհու, երգչուհի, որը տարբերվում էր մեր հայկական շոու բիզնեսում, թե իր ոճով, թե իր ձայնային տվյալներով, թե իր ապրելակերպով, սիրված եւ ճանաչված երգչուհի։ Անի Թովմասյան ու ինքը Շպրոտ։ Ծափարություններ Շպրոտեն։ Շպրոտ ջան, ոնց ես, ուր ես, նախ եւ առաջ Հայաստանի կողմից քեզ բարևներ շատ-շատ։ Քեզ կարոտում են, սպասում են։ Ես շատ սիրում եմ ձեզ ու շատ կարոտել եմ ու շատ ուրախ եմ, որ այսօր այստեղ եք։ Կներես մի հատ պաչեմ ես ու չեն տեսել։ Գրկախառնում եք, ես տեսել եմ արդեն։ Ոնց ես, ինչ է քեզ ստիպեց լքել Հայաստանը եւ գալ այստեղ ապրել Հայաստանում։ Մինչև հարցիդ պատասխանեմ, ինձ համար մեծ պատիվ է, իրոք Իշտոյանը վիդելը, Վաս վիդելը եւ Պապին Պողոսյանին իմ աջ կողմում այնպես որ Առաջ մինգի, մի րոպե ներկա բացակապ տիանենք։ Մենք քեզ այց ենք խոսում, ոնց է Շպրոտ ջան։ Ինչը քեզ դիմեց Հայաստանից լքես ու գաս հայերի մեջ ապրես։ Նորից Հայաստան։ Ես էլ չգիտեմ, ես անկեղծ ասած անակնկալ էր ինձ համար, ինձ թվում էր կգամ այստեղ ինչ-որ նորություն կլինի, հա, գնացի Նյու Յորք, որ չտեսնեմ հայերին։ Times Square, չէ։ Հա, որոշ ժամանակ ուզում էի չտեսնել։ Հետո հասկացա Times Square։ Okay։ Պարելը գալիս։ Տենց է, ճիշտ ասում, գրի տենց է, հա։ Հետո հասկացա, որ ես առանց հայերի կյանք չունեմ, նրանք էլ առանց ինձ կյանք չունեն, ու նորից վերադարձա հայրենիք Լոս Անջելես։ Ապրես։ Եվ սպասենք քեզ Հայաստանում կգաս, չես գա։ Հիմա չեմ կարող գալ, որովհետև վիճակս նենց է, որ ուզում եմ շատ, բայց չեմ կարող։ Թուղթ չունեմ, էլի, պիտի ամուսնանամ, որ կարողանամ թուղթ ունենամ։ Շպրոտը ունի տենց պրոբլեմ ամուսնանալու հետ։ Citizen ունենք, ձեր բարձրացնենք, ազատ տղեկից։ Այդքան տղա քեզ սպասում է Հայաստանում։ Չիցեք ինչ է, Citizen տղեկին աստ հանգացնում են, հա։ Այո, շատ։ Չեմ ուզում։ Չեղավ։ Շպրոտ ջան, ամենադեպս մենք ուզում ենք, որ քո մոտ ամեն ինչ լավ լինի, որտեղ մենք ես շատ սիրում ենք ու մեր համար միշտ յուրահատուկ է եղել, թե Հայաստանում, թե այստեղ, որտեղ դու նույն Շպրոտն ես, ոչի բանը քեզ չի փոխել։ Մենք ես շատ սիրում ենք Շպրոտ։ Ծափարություններ Շպրոտին։ Սիրում եմ ձեզ շատ։ Շնորհակալություն շատ։ Շարունակենք։ Եվս մեկ հիանալի երգիչ, ում մենք հանկարծակի տեսանք Միացյալ Նահանգներում։ Ես կասեի հանկարծակի չէ, որտեվ իրան ամեն տեղ, երկրի ամեն կետում տեսնում ենք։ Կարող է հանկարծ Ֆինլանդիայով քայլես, մեկը յա։ Ֆինլանդիա, Աֆրիկայի Մգաումբայում ապրում։ Ինչ ես անում ստեղ։ Mr. X։ Mr. X։ Ոնց ես Արթուր ջան, բարով ես եկել Միացյալ Նահանգներու վիտամին։ Դուք էլ եք բարով եկեն։ Այսինքն դու արդեն ստեղի ստատուսով ես խոսում իմ ամերը, թե։ Ֆինլանդիայում դիմավորեի տենց էի ասել։ Ինչի համար ես եկել Միացյալ Նահանգներ։ Ես մենամերիկ ունեցա դեկտեմբեր 2-ին էստեղ։ Ահա։ Հետո մի քիչ ուրիշ առաջարկներ կան, մնացել եմ տեսնել։ Հետ էլ կա։ Չէ, դեռ դրան գործը չի ասել, բայց գործնական ավելի շատ։ Շատ լավ է, շատ լավ։ Նորություններ, ինչ որ ալբոմ տեսա, ձայնասկավառակ նոր։ Այո, նոր ձայնասկավառակ կա, այս անգամ առաջին անգամ որ ձայնասկավառակի վրա գրված է արդեն Արտուր անունը։
Արթուր, այլ Mr. X։ Ու առանց դիմակի։ Այսինքն էլ Mr. X չասենք, այդ թեմա է։ Չէ, միևնույնն է արդեն չէ։ Ու ինչ էլ ասեն որ Արթուրն ասում են Mr. X-ը։ Mr. X-ը Ոնց որ Արմեն չի որ ասում են Արմեն։ Ա։ Արդեն սա Արմենն է, որ Արմենն է, Արմեն չի։ Հա։ Ոյթակի նույնն է։ Հա, էլի նույնն։ Ուրախ ենք շատ Արջան, որ եկար մեզ հյուր, մեր հետ հետ գնալու, բան կա տանելու, ասա, եթե ստեղ ես մնում։ Ես բանից հետո iPhone 5-ը, բանա չգնեմ։ iPhone 20։ Խոսենք։ Okay, շնորհակալություն Արթուրին։ Mr. X-ին։ Շարունակում ենք։ Երկիչների Հա, թեման։ երկիչների թեման շարունակենք։ Երկիչների թեման Մենք ուզում ենք ներկայացնել մի երկիչ, որը վիտամին ակումբի պատվավոր հյուրերից է, պատվավոր հյուրերից է։ Ամենալավ ծիծաղողն է, top 10-ի մեջ երևի թե երկրորդ տեղն է զբաղեցնում, որտեղ առաջ տեղը Ավետն է։ Հա, Ավետը տես ծիծաղացողն է, հա, Ավետը, երկրորդ։ հենց ասում ենք բարեզես։ Բայց երկիչը, որին սիրով ուզում ենք ներկայացնել, հումորների, լավ հումորների վրա է ծիծաղում։ Ոչ թե տենց ամբախ-զամբախ։ Ձեր ծափարությունները Արա Մարտիրոսյան։ Ողջույն Արա ջան, ոնց ես։ Լավ, դուք։ Դու շուշուտ ես գնում Հայաստան գալիս, տենց ոնց որ չենք կարոտում քեզ, բայց մեր հանդիսատեսը քո երկրպագում Գնամ։ Օլիգարխ կայֆերի մեջ ես էլի հարուստ։ Շուշուտ գնում գալիս ես։ Բանակ Aeroflot-ի քարտա վերցրե, բոնուսներ ա Բայց կուտակում։ պլատինումը։ Պլատինումը։ Արջան, ոնց ես, ինչ կա, չկա, ինչ նորություններ կան։ Լավ եմ ջան, դուք ոնց եք։ Աջան։ Լավ, Լավ ամեն։ դուք ոնց եք։ Մենք հիանալի, շնորհակալություն։ Ինչ կա Ամերիկայում, ինչ եկեք է։ Ամերիկայում եկել ենք մենահամերգների, Արջան, ինչպես տեսնում ես։ Մեկը ապել լավ։ Մեկը լավ սեյլեր է, Christmas-ի դեպի եկել ենք աղբերս։ Տրուսիկ Մայկայի թեմա է բացվել։ Տոմսի փողը պետք է հանենք, էլի։ Ամբողջ Այդ որ ժամանակին կազմին։ որ հարևանը Թուրքիայից ապրանք էր բերում, հիմա ապաշխարա վիտամինը ստենց Ամերիկան Թուրքիա եք սարքի այսինքն էլի։ Էլի։ Արա ջան, վերջերս ասենք Հայաստանում օրինակ հետևում էին եւ բավականին մեծ արձագանք ունեցավ Բալաբալան, տեսալովակը։ Նաեւ շնորհիվ ձեզ։ Այո։ Կոմաման։ Ու բոլոր շարունակությունը։ Այսինքն ոնց կոմաման։ Մի րոպե։ Հա երկի մասին է։ Երկի մասի, Արջան ուրիշ բան չհասկանաս, Սաղաթ։ Տեսալովակի մասով եկա, Կոմաման, իսկ հիմա մենք այդ օրգանիկ եւ ասենք դինամիկ տեսալովակներից հետո մենք ոնց որ թե ակնկալում ենք եւս մեկ։ Ինչ որ նորություն ունենք, սպասելիքներ ունենք Արա Մարտիրոսյանից։ Սպասելիքներ կան շուտով նոր տարուց հետո Նոր տարուց հետո։ Երևանում նկարահանումներ ընտրություններից հետո։ Դու էլ ես խառը։ Վստահված անձ ես LA-ի մապեր։ Վստահված անձնավորություն է։ Իսկ էլի տենց սկսվելու երկի անունը։ Ավելի լուրջ։ Դրա մասին Երևանում խոսեցինք արդեն։ Ձեր ընդհանուր, չէ՞, ձերոնց ընդհանուր։ Ձերոնց մամա շատ։ Չէ, մամաների հետ բնավ կապ չի ունենալու։ Ահա։ Տենց ավելի լուրջ։ Մի խոսքով սպասենք երբ քեզ Հայաստանում։ Շուտով։ Շուտ։ Փետրվար ամսին։ Փետրվար ամսին Արա Մարտիրոսյանը կլինի Հայաստանում։ Ամենջ Մոսկվայի համերգը։ Ինչ ես տես լուրջ է, չէ՞ մի տեսակ։ Սկզբից պետք է չասեինք, որ տենց մեր ամենաշատ, նույնիսկ լուրջ է։ Մեր կոմպլեքսավորվում եմ պատճառ։ Ինչի։ Կամերայից եմ վախենում։ Մի հատ կամերան քաշեք ենք։ Շատ հեռու տարեք էլի։ Մի քիչ հեռու Ինչ տարեք։ կլինի։ Տարելա։ Արջան, շատ Մի ուրախ նայեք ենք։ կասի։ Շատ ուրախ ենք, որ եկել ես մեր մոտ այսօր։ Հուսով ենք փետրվարին կհանդիպենք արդեն Հայաստանում։ Իհարկե։ Քեզ հաջողություններ ու մի խոսքով Ծափարություններ Արա Մարտիրոսյան։ Հիմա ուզում եմ ներկայացնել մի հյուրի, որին երկար պետք է ներկայացնեմ։ Դեռ ԽՍՀՄ-ի փլուզումից հետո, երբ որ Ազատ անկախ Հայաստանի հեռուստաընկերությունը սկսեց արդեն աճել, զարգանալ, նա կանգնած էր հիմքերում։ Այսինքն նա էլ հիմքերում էր կանգնած եւ երևի թե մենք գտել ենք այն մարդուն, ում կարելի է մեղադրել այժմյան հեռուստաընկերությունների այս որակի մեջ։ Արա Ղազարյան, Ձեր ջերմ ծափարությունները Արա Ղազարյան։ Ողջույն Արա ջան, շատ ուրախ ենք, որ եկել ես մեր ակումբ, ունես նորություններ բազմաթիվ, անհամար, այժմ համագործակցում ես Շանթ հեռուստաընկերության հետ, ունես նոր հեռուստասերիալ, որի անունն է Մայեստրո, դիտել եք արդեն ժողովուրդ այդ հեռուստասերիալը։ Այ ինքն է մեղավոր այդ հեռուստասերիալի մեջ։ Լավ, լսենք Արային։ Ողջույն, Ողջույն։ շատ ուրախ եմ, որ եկել եք Ամերիկա, Շնորհակալ շատ եմ։ հաճելի է ներկա գտնվել այս երեկոյին։ Մայեստրոյի մասին հարցրեցիք։ Այո, արդեն հասանք Մայեստրոյին, բայց արի կամաց գանք ուզում ես։ Մի հատ
Բայց ԽՍՀՄ-ից գանք, էլի։ Գանք էլի։ Որպես հերոստանգերության այն ակունքներում կանգնած մարդ։ Ինչ ես արել դու Հայաստանի հերոստանգերության հետ։ Ուրեմն այդ առանձին հաղորդման թեմա կլինի, եթե սկսեմ պատմել, շատ երկար։ Երեկոն Արայի հետ։ Հաղորդաշարի թեմա կարող է լինել, որտեղ 8 տարեկանից պետք է սկսեմ պատմել։ Եկեք չպատմեմ։ Դրա համար ուզում եմ միանգամից առաջ անցնել ու ասել, որ ուրախ եմ, որ դուք եկել եք եւ ուրախ եմ, որ կա դաշտ այստեղ, նման դաշտ, որ հնարավորություն ունենք նաեւ դες նկարը հանելու, որտեղ հաստատ, ասենք, Օմսկում կամ Տոմսկում ելույթների ժամանակ չէի կարող նկարը հանել նոր տարվա նման շքեղ ծրագիր, իսկ քանի որ նման հնարավորություն կա, դա նշանակում է, որ Լոս Անջելեսում ապրում ստեղծագործում են արվեստի մշակներ, պրոֆեսիոնալներ, իդեմս բազմաթիվ մարդկանց, որոնց մի մասը այսօր դահլիճում են։ Հասկացա՞ք ինչ է հերոստատիտողը։ Որներս տեղը դերին, էլի։ Մի ուրիշ ձև։ Արա ջան, շնորհակալություն։ Հիմա արի անցնենք արդեն Մայեստրո հերոստասերիալին։ Գիտեմ, որ համատեղ աշխատանքը Շանթ հերոստանգերության հետ, որը արդեն սկսվել է, գլխավոր դերասանը ստեղա Դավիթ Ավետիսյան, ծափահարենք դրա։ Ծափահարություններ։ Հանդորում Դավիթը Նորվեգիայից է։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր դիտել են եւ շարունակում են դիտել այն նախագծերը, որոնք ներկայացրել ենք մենք, Դիմ Մեդիան, ես, իմ գոլեգայի Դավիթ Ադամյանի հետ միասին։ Ես հպարտեմ, որ մեր production-ը Հայաստանից դուրս առաջին ու դեռևս վերջին production-ն է, որ ներկայացրել է հայկական հերոստա սերիալներ։ Ավանդույթները շարունակվում են եւ այս դեպքում, այս պահին, այս օրերում մենք նկարահանում ենք Մայեստրո հերոստա սերիալը սերտ համագործակցությամբ Երևանի Շանթ հերոստաընկերության հետ, ինչպես նաեւ այստեղի ARTN Շանթ հերոստաընկերության հետ, պարոն Ռոբերտ Օղլաղչյանը նույնպես դահլիճում է։ Ծափահարենք պարոն Օղլաղչյանին այստեղ են, հա։ Բարև ձեզ։ Ինչ եք պարոն Օղլաղչյան, լավ եք, սա։ Եվ այս օրերին էկրանին է Մայեստրո հերոստասերիալը։ Մեր բոլոր հերոստասերիալները նախորդ պսակվել են հաջողությամբ, վստահ եմ, որ սա եւս կլինի հաջողված ու լավագույն ավանդույթները այս դեպքում եւս կշարունակվեն։ Շնորհակալություն, Դավիթ ջան, խնդրեմ, վերցու խոսափողը երկու հարց էլ քեզ տամ։ Դու եկել ես Նորվեգիայից, ծնվել ես Նորվեգիայում։ Չէ, ես տեղափոխվել եմ Նորվեգիա 6 տարեկանում։ Ապրել ես Նորվեգիայում 6 տարեկանից։ Մինչև Մինչև այս վերջերս։ Երբ որ եկար Մայեստրո հերոստասերիալ։ Ոնց եղավ, խնդրում եմ, ներկայացեք լավ, դու ասա։ Մեղավորները, օքեյ։ Մի քիչ պատմի ոնց եղավ քո գալը այստեղ Լոս Անջելես, ով քեզ հրավիրեց եւ այլն եւ այլն։ Ես Նորվեգիայում ավարտեցի իմ թատերական դպրոցությունը, եկա Լոս Անջելես, որ private acting դասեր եկալ էի, Այվանա Չաբակ ստուդիայում եւ պատահական ծանոթացա Ռազմիկ Մանսուրյանի հետ, որը ինձ ծանոթացրեց Արայիկ Ղազարյանի եւ Դավիթ Ադամյանի հետ։ Լրիվ պատահական Արայիկ Ղազարյանի հետ։ Չէ, դե ես մենք խոսացինք, ինքը ասաց, որ նոր սերիալ է լինելու, կծանոթացնեմ, հետո կանչեցին audition-ի եւ այդ դերը ստացա։ Ոնց եք ձեզ զգում, ոնց որ 6 տարեկանից ապրում եք Նորվեգիայում, մի քիչ դժվար է, այսինքն ինչ դասեր եք անցել հայոց լեզվի, գրականության, չգիտեմ, գրել, կարդալ եւ այն այդ ամեն ինչը եք սովորել, Նորվեգիայում եք սովորել, ոնց է եղել այդ ամեն ինչը։ Դե չէ, Նորվեգիայում չեմ սովորել, իմ գիրքս հետս տարել է դպրոցից, բայց չեմ կարդացել։ Այսինքն ստեղ եք հասել։ Ստեղ եմ սովորել, երբ որ Ռազմիկ Մանսուրյանն ինձ մի օր զանգեց, ասեց գնա Արայիկն Դավիթը սպասում են, քշելով գնում եմ ու ճամփին ասում Աստված ջան, մենակ հանգարց չասի հայերեն կարդա։ Մտնում եմ Արայիկի մոտ, բարևում եմ, որտեղից ես, Նորվեգիայից եմ, ասում եմ դե հայերեն կարդա։ Հանում եմ սկրիպտը տալիս ձերս, ասում եմ մի հատ կարդա։ Ոնց վեկալում եմ սկրիպտը, ոնց կամած սկում եմ այդ սկրիպտի հետևը։ Ու հետո փաստորեն ամիսների ընթացքում դու կարողացար սովորել հայերեն, կարդալ։ Փաստորեն Արան ոչ թե Բրավո, ժողովուրդ։ Արան ոչ թե ակունքների մեջ է։ Չէ, ուրեմն մի հատ ֆենոմենալ բան ասեմ։ Մի ֆենոմենալ բան ասեմ։ Ուրեմն Մայքի դերի համար մենք ընտրել էինք լրիվ ուրիշ դերասանի։ Դեպք պատահեց, նա շտապ մեկնեց Երևան եւ ես խելագարված նկարման առաջին օրն է փնտրում էի մեկին, որին կարողանամ Մայքի դերը վստահել ու հանել էինք կաստինգի բոլոր մասնակիցներին, նայում էինք ու Դավիթը դուրս եկավ դեմս ասեցի լսի
հայերեն նորմալ գրել կարդալ իմանայիր, մի քիչ ավելի կոպիտ ասեցի իհարկե։ Այս դերը քեզ կտայինք, ասես տվեք, խնդրում եմ տվեք, ես 2 ամսում կսովորեմ գրել եւ կարդալ։ Ու սովորեց։ Եվ Դավիթը 2 ամսում սովորեց։ Այդ կուրսերը, եթե որտեղ ես դու սովորել, այդ տանենք հետնել ես Երևան, մարդիկ 10 տարի չտանջվեն։ Իսկական։ 2 ամսում սովորել վերջացնենք։ Նորվեգիայից եկել ես, ես կխնդրեի քեզ, որպեսզի, չգիտեմ, նորվեգական ինչ-որ հումոր Նորվեգիան չգիտեմ, փայլում է իր հումորներով ընդհանրապես Եվրոպայում, այդ տարածաշրջանում, ինչ-որ նորվեգական հումորներ, էլի։ Կամ անեկդոտ նորվեգական։ Ես, ինչ-որ նորվեգական հումորը հետաքրքիր բան է։ Դավայցե։ Ես մի հատ շատ լավ ընկեր ունեմ ու դերասան Շահեն Բադալյանը, որը ինձ խորհուրդներ է տալիս, ինչ չի կարելի անել հայերի մեջ կամ Հայաստանում, ու այդ մենք ասում ենք, որ 10 պատվիրաններն են, ու դրանց մեջ կա, որ նորվեգական անեկդոտ չպատմես։ Նոր պատվիրան ավելացել։ նորվեգական Մի շնացիր, նորվեգական անեկդոտներ մի պատմիր։ Այսինքն նորվեգական անեկդոտները իրանք փուֆ անեկդոտներ են, հա։ Տենց մեկնաբանենք, ինչի չի կարելի պատմել նորվեգական անեկդոտներ։ Պայթյունավտանգ են իրանք, կարող է ինչա իրանք։ Լավ, դե որ շատ ես ուզում մի հատ կպատմեմ։ Դավայցե, ծափարությունը։ Իրոք հետաքրքիր է ինչ ասում նորվեգական անեկդոտ։ Ուրեմն Վարդանիկը նույնն է, էլի։ Ոչ մի բան չի փոխ։ Դե լավ, պատմում եմ։ Okay. Ja, det var en gang politiet fant en svart mann som hadde 21 knivstikk bak ryggen. Og de skrev i rapporten at de skrev i rapporten at de har aldri sett lignende selvmord. Ես դրա մյուսն էի լսել։ Lavner, չէ՞։ Շենքեն պուլտին, ընդ կյոլտիո պոլտելտին։ Շնորհակալություն շատ Դավիթյան։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն։ Հետո կթարգմանես, խնդրում։ Անպայման։ Խնդրում եմ կթարգմանես։ Շարունակենք։ Փոխանցեք մի մարդու, ով Մարդ։ Մտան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 ның պատմության հետ կապ ունեցող, որտեվ մարդիկ թիմ կարելի ասել, թիմ, ովքեր կավենի պատմության էջերում իրենց ուրույն տեղը գրավեցին եւ ուրույն ստորագրությունը գրեցին, այստեղ եղել են եւ ապացուցել են նոր հայերը։ Նոր հայերը կավենի թիմ Կարեն Մանտաշյան։ Նույնիկը Մանտաշ։ Ոնց ես Կարեն ջան։ Լավ Արմոս ջան, բարև Արմ ջան, բոլոր տղեկին բարևներ, շատ հաճելի է ձեզ տեսնել Լոս Անջելեսում։ Շատ ուրախ ենք, որ եկել ես մեզ մոտ, մենք նոր էդ էինք միջև բեմ դուրս գալ, ասում ենք ինչքան մարդիկ են փորձել քեզ նմանակեն այդ տարիներին, այնքան շատ են նմանակել, որ 99%-ը ակցենտով է ռուսերեն խոսում։ Հա, վատ ակցենտով ռուսերեն է խոսում, էլի։ Ոնց ես ինչով ես զբաղվում այստեղ, գիտեմ, որ նկարահանում ես, production ունես, նկարահանում ես տեսահոլովակներ, եթե կարելի է մի քիչ ավելի մանրամասն։ Սենց սկսեմ, ոչ մի բան չի փոխվի, ամեն ինչ նորմալ է, շատ լավ է, ունենք production, ունենք գործ, անում ենք եւ լավ է։ Ես թվում է Յոլանդանում ապե բիլերը բան, սաղ նորմալ։ Սաղ հասնում ենք։ Էդի սաղ նորմալ է։ Մենք ուզում ենք ինֆորմացիա, որ հետնես տանենք Երևան, սենց, էս էլ Մանթաշից։ Հա, այդպես։ Իդեպ ասեմ վերջերս մենք մեզ մոտ վիտամին ակումբում Հայաստանում վիտամին ակումբում պրեմիեր արեցինք քո նկարած տեսահոլովակներից Ռոբերտ Ամիրխանյանի դոստերներ երգում, շատ գեղեցիկ ստեղծագործություն եւ շատ գեղեցիկ տեսահոլովակ ծափարեն Կարեն Մանտաշյանին, որովհետեւ անմահացրել են այնպիսի մի գեղեցիկ ստեղծագործություն եւ ստեղծագործությունը հենց հեղինակի աղջիկն է կատարել, դա շատ գեղեցիկ որոշում էր եւ շատ գեղեցիկ աշխատանք։ Այսինքն տեսահոլովակներ նկարումը դեռ շարունակվում է։ Այդ հաճախ չէ, ավելի շատ գովազդ եմ նկարում։ Ավելի շատ փողը տեղա մի խոսքով։ Փողը տեղ։ Հա, փողը գովազդի մեջ է։ Քանակի մեջ է։ Հա, իդեպ ասեմ, եթե դահլիճում կան նոր սկսնակ երգիչ կամ երգչուհիներ, ասեմ, որ լավագույն տեսահոլովակները նկարվում են Լոս Անջելեսում Կարեն Մանտաշյանի կողմից, որտեղ մենք ականատես ենք եղել այդ գեղեցիկ տեսահոլովակի եւ պրեմիերային։ Փողը խոսացե իրար հետ, հա, տենց։ Չէ, ախպերս։ Լավ ախպերա ասում ենք ընկեր։ Մի խոսքով ծափարությունները Կարեն Մանտաշյանին շատ հաճելի է։ Շատ սիրում ենք ես, Կարջան, շնորհակալություն ձեզ։ Անցնենք առաջ եւս մեկ հիանալի երգչուհի, ով իր գործունեությունը ծավալել է այստեղ Միացյալ Նահանգներում, բայց ծնվել մեծացել եւ այստեղ ծավալել է բայց գործունեություն։ նրա հետ խոսալով հասկացանք, որ շատ շուտով նա կգա Հայաստան եւ այնտեղ էլ կասի թե ով է նա։ Անիտ Ամրազյան։ Ծափարություններ Անիտ Ամրազյանին։ Ողջույն Անի ջան, ոնց ես։ Շատ լավ է։
Դու ես հիշում եմ մի քանի տարի առաջ մի քիչ այլ ոճի մեջ էիր ստեղծագործում, հիմա փոխել ես քո ոճը եւ նույնիսկ ունես ալբոմ, անունը դրել ես Transformation։ Այսինքն այդ Transformation-ը կապված է քո ոճի ուղղվածության փոխվելու հետ, թե հոգեբան ինչ որ sense փոփոխություններ են քո այդտեղ էլ։ Transformation վերափոխում, այլ ոճի մեջ։ Ոճի մեջ։ Դու Transformer չես այս։ Transformer չէ։ Okay, մենք այսօր կծանոթանանք ավելի մոտիկից Անիթ Ամրազյանի գործերի հետ։ Ծափարություններ անի, շնորհակալություն, որ մեզ հետ ես։ Եվս մեկ ընկերություն Armos Shoes, ծափարություններ Armos Shoes-ին։ Ողջույն, խնդրեմ ներկայացեք։ Իմ անունը Արտուր է, ես մենեջերն եմ Armos Shoes-ում եւ ներկայացնում ենք Armos Shoes-ը, ասեմ որ հայկական մեր կոշիկներն են Երևանում արտադրվում, շատ բարձր որակյա եւ բացի դրանից ունենք 200 տեսականի կոշիկներ, ունենք casual dress-ի տարբեր տեսակ։ Եվ բացի դրանից տոնական առիթներին ունենք 20% զեղչ բոլոր մեր Շատ լավ, 20% զեղչ տոնական օրերին, իսկ ինչով են տարբերվում այ հայկական կոշիկները արտասահմանյան կոշիկներից։ Մի հատ տարբերությունն էլ ասեք։ Դեսմագոլն ու նայրիտն է ուրիշ։ Տարբերությունը, չէ, տարբերությունը նրա մեջ է մեր կոշիկների ոճը ավելի եվրոպական են, ավելի գեղեցիկ, ավելի որակով, ձեռքի աշխատանք են ամենը եւ բոլոր մատերիալները գալիս են Իտալիայից, իջև կլեյը դաժե եւ ասենք ձեռքի աշխատանք կատարում է Երևանում եւ Երևանում ամենաբարձր որակյա ասենք վարպետները կարում են մեր կոշիկները Ունենք շատ ամերիկացի հաճախորդներ, որ գալիս են, շատ հիանում են, ասում են սա շատ գեղեցիկ աշխատանք է եւ մեծ սիրով առնում են մեր կոշիկները։ Իսկ հիմնականում նա է, որ մենք պետք է ներկայացնենք Armos-ը որպես բրանդ, ծանոթացնել Միացյալ Նահանգներում, թե ամերիկյան, թե հայկական շուկայում։ Իսկ մեր առավելությունները իհարկե նա է, որ մեր մոտ կարող են, ասենք, եթե ունեն ավելի մեծ ոտք կամ ասեն ունեն ոտքային խնդիրներ, պատվերներ, այո, կարող են պատվերներ եւ շատ կարճ ժամանակում կարող եք մատուցել իրենց։ Այսինքն այսօր կներես այսօր տեղի ամերիկացիները արդեն տեղյակ են մեր Armos Shoes-ից։ Այո, իհարկե, եւ շատ գոհ են կարող եմ ասել եւ այսօր կարելի ասել, որ ունենք բավական մեծ ամերիկացի հաճախորդներ, որ շատ բավարարված են։ Ժորժ ջան, մի րոպե էլի խոսում ենք։ Այո, մեր հիմնական նպատակը նա է, որ Armos-ը մեր հայկական կոշիկները, ասենք, որը Երևանում է արտադրվում, որ ասենք, որպես բրանդ ներկայացնել, ասենք, թե մեր հայերին, թե մեր ամերիկացի հաճախորդներին։ Շատ բարի, շնորհակալություն եւ եւս մեկ հարց, ինչպես կարելի է ձեզ գտնել էլեկտրոնային աշխարհում, ինտերնետում։ Կարելի է գտնել armoshoes.com-ում, կարելի է գտնել Facebook-ում եւ կարելի է գտնել Twitter-ում։ Twitter, Facebook եւ Glendale-ում կարելի է։ Եվ կարելի է գտնել գտնվում են Glendale-ում, բրանդի վրա։ Ծափարություններ Armos Shoes-ը։ Մենք ուզում ենք շնորհակալություն հայտնել մեր գործընկերներին, որոնց շնորհիվ կայացավ այս համերգը, խնդրեմ Անուշ։ Այո, եւ այսպես շնորհակալություն ենք հայտնում մեր այսօրվա ներկայացման գործընկերներին։ Մեր գործընկերն է Universal Travel and Tours-ը, որն առաջարկում է ամենամատչելի պայմաններով ուղևորություններ աշխարհի բոլոր ուղղություններով։ Հասցե 1305 East Colorado Boulevard, Glendale։ Հեռախոս 818 244 0202։ Ծափարություններ։ Շնորհակալություն, մեր հաջորդ հովանավորն է Սասուն Նալբանդյանի փաստաբանական գրասենյակը, հասցե 512 East Wilson Avenue, Սյուտ 200 Glendale, հեռախոսահամար 818-244-0310, ձեր ծափարությունները։ Շնորհակալություն, շարունակում ենք շնորհակալությունների շարքը եւ այսպես մեր մյուս գործընկերն է Armos կոշիկների խանութսրահը, որն առաջարկում է կոշիկների եւ ժամացույցների, ինչպես նաեւ Special Edition հեռախոսների պատյանների ցանկացած ճաշակի հաճախորդների համար։ Ընդունվում են նաև անհատական պատվերներ։ Հեռախոս 818-475-2040, էլեկտրոնային հասցե 3w.armosshoes.com։ Ապրես Արմուշ ջան։ Մեր հաջորդ գործընկերն է Shell Insurance ընկերությունը, որի հասցեն է 1307 West Glenox Glendale, հեռախոսահամար 818-243-3526, ձեր ծափարությունները, ինչպես նաև շնորհակալություն Beyond the Stars Palace-ին, որ մեզ թույլատրեց այստեղ ելույթ ունենալ, եւ ART-ին շանթ հեռուստաընկերությանը եւ itsmyticket.com կայքին հաջող համագործակցության համար շնորհակալություն։ Շնորհակալություն մեր բոլոր գործընկերներին, իսկ մենք սկսենք մեր ելույթը, մեր ծրագիրը, իսկ ասեմ, որ այսօրվա մեր ելույթի բացման պատվավոր իրավունքը տրվում է
Սիրված եւ ճանաչված երգչուհի շատ չքնախ մի աղջնակի Անի Թամրազյան ձեր ծափարությունները Դիմավորեք You ready to transform? Ani, Let's do it again, Meeks. I'm looking for love. I don't want the games. The door is wide open if you don't feel the same. Go on and leave. Get out of my way. You won't break my heart. I'll start over again. I'm looking for love. You say you love me, but that's not enough. Need you next to me when times get rough. You go high and low. You're so hot and cold. Can't seem to keep up with you. It's just getting old. Now I'm giving you the chance. Make it up or break it up. Set me free. If you can't be what I need, you should know by now what I want is a man who can stand by my side. I'm looking for love. I don't want the games. The door is wide open if you don't feel the same. Go on and leave. Get out of my way. You won't break my heart. I'll start over again. I'm looking for love. You say you need me, but you're never there. I'm wasting my time waiting for you to change. Told you from the start, I want something real. It's been way too long and I don't know how you feel. Now I'm giving you the chance. Make it up or break it up. Set me free. If you can't be what I need, you should know by now what I want is a man who can stand by my side. I'm looking for love. I don't want the games. The door is wide open if you don't feel the same. Go on and leave. Get out of my way. You won't break my heart. I'll start over again. I'm looking for love. This is all or nothing. Won't take any less than what I deserve. I deserve. And if you're thinking that you're playing me, get out of my face and let me be. I'm looking for love. I don't want the games. The door is wide open if you don't feel the same. Go on and leave. Get out of my way. You won't break my heart. I'll start over again. I'm looking for love. I'm looking for love. Love, looking for love. I'm looking for love. Անի Թամրազյան Անի Թամրազյան ձեր ծափարությունները Շնորհակալություն քեզ Դե ինչ մենք սկսում ենք վիտամին ակումբը եւ այսպես առաջինը բեմ դուրս կգան մուլտիվիտամինները վաչե եւ արմուշ գնացինք Բարի երեկո Լոս Անջելես Այո, ես ու Արմուշը ուզում ենք ցույց տալ ձեզ մեր լավագույն մուլտիվիտամիններից եւ այսպես առաջինը կոչվում է այսպես։ Շենքում Շենքում։ Ջուբ Բարև ձեզ մենք շտապ օգնությունից ենք որտեղա հղին Ուր է կարա։ Ուր է կարա այսքան վաղ։ Ցավատարեմ թրաֆիկի մեջ ենք հազիվ փոկվել ենք ուրա հղին հեսա Արա ինչ թրաֆիկ, խիեք ուշանում այսքան, խիեք այսքան ուշանում, արա։ Մերնեմ կյանքիդ կներ ես ցավատարեմ թրաֆիկ էր հազիվ փոկվել ենք որտեղա հղին հեսա կծնվի Արա ինչ հղի։ Ծնվել եմ, ես եմ։ I'm sexy and Հաջորդ մուրցիրը պատկերացրեք հարցազրույց ամերիկյան դեսպանատանը Ախպեր, հեսա մտնում եմ ամերիկական դեսպանատուն Ոնց անգլերեն չգիտեմ Ոնց չգիտեմ, լիքը անգլերեն երկեր գիտեմ Դեկտենս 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 Давай Hello sir Unbreak my heart Say you love me again
Until the fame of Mama Salone, Dumbledore and Jandal of my life. On Christ he. What? My baby, you. All the reason I could fly. Ներողություն դուք հայերեն խոսում եք։ Երես հայերեն հասկանում ես ցավը տանեմ։ Այո։ Դե ուրեմն բաղումբուսն ես լա ես անտան պարանման։ Շարունակում ենք եւ հաջորդ մուլտիվիտամինը ուրեմն պատկերացրեք մի հատ շատ հարուստ գլամուրնի աղջիկ, սենց շատ ճոխոտ գլամուրնի աղջիկ գնում է կենթանիների խանութ։ Այդ աղջիկը ես եմ, էլի։ Բարև ձեզ։ Ես եկել եմ Սյունիք առնեմ, դուք ունեք Սյունիք, վաճառում եք հաֆանասիներ ունեք ստեղ։ Գորեկ ջան շատ լավ հաֆանասիներ ունենք։ Մի հատ շատ թանկանոց հաֆանասի ունենք, շարպեի, բայց իրան հատուկ խնամք է պետք, ինքը թանկ պահովող շունը։ Վայ փողը իմ համար վապսե պրոբլեմ չի։ Իմ Սյունիքը գիտեք ինչ լավ է ապրելու, իմ Սյունիքը ամեն ինչ ունենալու է, իր շաֆյորն է ունենալու, իր մասաժիստն է ունենալու, իր լիմուզինն է ունենալու, իր նյանյանյա ունենալու։ Ու ամենակարևորը, իմ Սյունիքը քնելու է իմ հետ, իմ կողքը ու իմ ծոցը։ Շարունակում եք եւ հաջորդ իրավիճակը կրկին ընտանիքում։ Բարև կյանք։ Բարև կնիկ։ Ես քեզ մի հատ նորություն ունեմ ասելու։ Ասա կյանք ջան, ինչ այլ է, ասա կյանք ջան։ Ես ուրիշից հղի եմ։ Ոնց ուրիշից հղի ես։ Գժվել ես աղջի, ոնց ուրիշից հղի ես։ Ուրիշից ումից։ Մեր հարևան Արմենից։ Բա Արմենը ուրիշ է աղջի, Արմենը մեր ընկերն է։ Շարունակում ենք եւ այսպես հաջորդ մուլտիվիտամինը ուրեմն պատկերացրեք Սանտա Կլաուսը նվերներ բաժանելուց։ Լա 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 Վաու, ծխնելույս։ Լա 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 Սանտա Կլաուսի շաուրմա, Սանտա Կլաուսի շաուրմա։ Հաջորդ մուլտիվիտամինը ուրեմն պատկերացրեք իրավիճակ նվերների խանութում։ Ախպերս բարի օր, մեծ բան է, ընկերուս համար մեծ փափուկ խաղալիք եմ ուզում առնեմ։ Փափուկ խաղալիք ապեր։ Սպիտակ կարճ ապեր։ Փորի սխում ես ասում I love you։ I love you, I love you։ $500 ապը։ Ախպերս չէ շատ թանկ է, ցավը տնեմ, մի քիչ ավելի էժանի մեջ մի բան չկա, ավելի էժանոտ էլի ախպերս։ Ավելի էժան ախպերս Մադագասկարի մեջի զեբրն է, փորի սխում ես ասում I love you։ I love you։ Հա, էս ինչ $200 ախպերս։ Ախպերս չէ շատ թանկ է, ցավը տանը, մի քիչ ավելի էժան էլի, ավելի էժան։ Հա, ապա մի քիչ ավելի էժանի մեջ էլի։ Ինչքան փող ունես ախպեր։ $7 Առս ղուշը քեզ ապա։ Ղուշ։ Հա։ Էս ինչ անում ես ղուշը։ Փորի սխում ես ծրտումա վրա հետ ընկե։ Շարունակում եք եւ հաջորդ մուլտին ուրեմն պատկերացրեք շատ թանկանոց ռեստորանում։ Oficiant։ Oficiant։ Այո, լսում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ձեր ամենաթանկանոց պատվիրատուներից եմ։ Այո, այո։ Եվ ես այսօր պատվիրել եմ ամենաթանկ ձուկը, չէ՞։ Այո, իհարկե։ Այս ինչ նեխած ձուկ եք բերել, արա։ Արա, ինչ նեխած ձուկ եք բերել, արա։ Արա, լսի ուրեմն ինչ ես անում, ես ձուկը վեկանում ես տանոս մտցնում ես ձեր շեֆ պովերի, որ շեֆ իմացար որտեղ։
Ցավը տանեմ, հա, հարց չկա, էլի տանեմ, պրոստը տեղ չկա, ենքան բան ենք եսօր հետ տարել, տեղ չկա բարձրենդե։ Հաջորդ մուրցի համար բեմ ենք հրավիրում Տիգրանի։ Շնորհակալություն այդ 6 հոգու։ Եվ այսպես ամենասիրված մուլտիվիտամիններից մեկը կոչվում է Հայաստանում երթուղային տաքսո, այսինքն մարշրուտկի մեջ։ Իպիշուցի բեմայա ռատնայա, այ մամաջա, պուստակայա, տոնյա մալաստայա։ Իպիշուցի բեմայա ռատնայա, այ մամաջա, պուստակայա, տոնյա մալաստայա։ Տաքսի։ Ուր ես կանգնում, տեղ չկա մեջը, որտեղ է նստելու։ Արա, բա քեզ ոնց վեկալան կարա մարդը գործի է հետում արա, բա քեզ ոնց տեղ չկա Արա, մեջը։ մարդը ուշանա գործից արա, բա քեզ ոնց վեկալան կարա, մարդ արա։ Ապե լավ այլ ինգեր։ Հլե մի հատ հետ գնացեք այդ 70 հոգիտ։ Հլե հետ գնացեք, արի աղբեր ջան, արիստե նստի, արես մատորի մոտ նստի տեղավորվի։ Արա մարդ արա գործիա ուշանում արա։ Մի պատճառով մի վիճեք։ Նստի աղբեր ջան, նստի տեղավորվի արա։ Կներես, Կագրոս թարա անգեր ջան, մարդ չի աղբեր էսի։ Կներես։ Всё աղբեր ջան, всё տեղավորվար, ցավը տանեմ, տեղավորվար։ Դե մի հատ քիզ պերվի է թանք անգեր։ Շնորհակալություն մուրցիներ այսքան ես է դրվաչը։ Եվ արմուշը։ Շնորհակալություն, ո՞նց եք։ Հեյ։ Մինչ մեր հաջորդ մասնակցին բեմ հրավիրել, ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ ledlightingrentals.com կայքին, այս հիանալի LED համար ծափահարություններ այդ կարգին եւ միանգամից դիմավորեք, չարեք։ Get out here and get me some money. Շնորհակալություն։ Կատակներ վիտամին ակումբի կողմից։ Կլարնետ նվագողը ընկերու հետ համբուրվում է պիպիչով։ 98 տարեկան տատիկը թենինգից հետո դարձավ չիպս։ Սկզնակ հրշեջը վախից կրակը հանգցրեց վախով։ Ժամկետն անցած հայկական լիմոնադը ոչնչով չի տարբերվում ժամկետը չանցած հայկական լիմոնադից։ Նորապսակ ամուսինները բաժանվեցին փոքր խնդրի պատճառով, շատ փոքր խնդրի պատճառով։ Թույն ծիտ քիսոն թռնում է խոզի պես կերած ձյացկայի վրա, Angry Birds խաղի հայկական տարբերակը։ Շատ մեծ ականջներով տղան մազերը դեղին են ներկել, որ բակում իրան գոնե կյաժ ասեն։ Չոբանը կարողանում է կովիդ ստանալ կաթ ու միս, իսկ խմած չոբանը նաև հաճույք։ 70 տարեկան քարտուղարուհին վերջին 20 տարին ուղակի քարտուղարուհի է։ Պլաստիկ վիրահատության արդյունքում շատ մեծ քթով աղջկա վրայից հեռացրեցին աղջկան։ Facebook-ում ամենաշատ ստատուս գրող աղջիկը գրել էր «Երեխեք, ես ինչ խորն եմ քնած»։ Հնձվորները արտի մեջ քնած տղային վերածեցին աղջկա։ Շնորհակալություն, Չարենս ձեզ համար։ Կարճ ինֆորմացիա մեր գործընկերոջ մասին։ Ֆասնետը այսուհետ առաջարկում է ծառայությունների ավելի ցածր գներ և բարձր որակ։ Փոխվել են նաև Fastnet և Rustel համակարգերի մուտքային հեռախոսահամարները։ Նախկին համարների փոխարեն Fastnet-ից օգտվողները պետք է զանգահարեն 59 83 89, իսկ Rustel-ից օգտվողները 59 83 91 հեռախոսահամարներով։ Գործում են քարտային և կանխավճարային համակարգերի բազմատեսակ բոնուսներ։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել 54 73 20 հեռախոսահամարով։ Շնորհակալություն մեր գործընկերոջը։ Եվ այսպես պատկերացնենք, որ երկու հոգի հավատացել են, որ դեկտեմբերի 21-ին լինելու է աշխարհի վերջը, նոր համար ենք ձեզ ներկայացնում,
Զույգ ընտանիք մարդ ու կին, որոնք վերջի ժամերին եկել են ռեստորան։ Գնացինք։ Կյանքը սարի, արի կյանք ժան, արի նստի կյանքը։ Սիրունա։ Սիրունա չէ, որ հիշում ես, որ ասում էի, մետս եկել ենք հիմա ամենաթանկ մեր քաղաքի ամենաթանկ են թվայզն ռեստորանը, որ ասում էի, արի գնանք, որ ասում էի, ես էլ որ ասում էի, չէ, աշխարի վերջը հոչի, հիմա ոնց որ եկել ենք, էլի արդեն։ Բա ոնց եղավ որ եկան կյանք։ Դե աշխարի վերջն է, էլի արդեն ոնց որ հեսա մի քանի ժամից, դրա համար հեսա նայի մարդը ինչ անում, աֆիցանց։ Լարի, հենց մեզ մենյու բերմետ որոշ ենք, աբր։ Ինչ մենյու։ Երկու ժամից աշխարի վերջը դուք մենյու եք ուզում, կողքյան փակել եմ ուզում եմ մի քիչ մասին մտածեմ։ Ես էլ եմ մարդ, թողեք մի քիչ ես իմ մտքերով մնամ, իմ հոգու հետ մնամ մի քիչ, միայնակ մնամ, աշխարի վերջն է սա։ Լես $100 եկալ։ Խնդրեմ ասեք, ինչ եք ուզում։ Ուրեմն նայում ես ինչ ես բերում, բերում ես ուրեմն բան, կանյակ, հենսի։ X-ո։ Չէ, ավելի մեծ, XXL։ XXL լավ։ 5 շիշ հենսի XXL ես բերում, ընդե վրից արդեն 2 ամսեկան ասետրինայի դոշի քթից քյաբաբ։ Քյաբաբ լավ։ Ընդե ասենք բանը, օթի մեջ պահած մեծացրած հորթի մատեր, դաժե ես կասեի մենակ ճկուտները թողնի, ճկուտներ։ Ու մեկ էլ բան ես բերում, ուրեմն ջայլամի, ձախ ոտի ես պաչի մսից ғաուրմա ապը։ Լավ, ուրիշ ինչ-որ բան էլի։ Լսի կյանք, մի բան ասեմ, որ ավելի շուտ լինի, ուզում ես թող պամիդորով ձված եղ բերի, ավելին ասեմ, որ ավելի շուտ լինի, թող տոմատի սոկ բերի, վրեն ձուջը արդած։ Ճիշտ է ասում, համը ձուն շատ լավ է ձայնի համար, ես աշխարի վերջնա կգոռակ help։ Լավ, ոչում մլեր է ձվածեղը, բեր մի փչացրա մեր տրամադրությունը կյանքս, կյանի որ ես շուտով աշխարի վերջն է, արի մի քիչ իրար հետ անկեղծ լնենք, էլի իշքան հնարավոր է իրար հետ անկեղծ բան չմնաց ես, մետ ինձ ասա, դու ինձ դավաճանել ես, ես կամ վաղտ։ Ես? Լսի ինչի տեղ ես ինձ դրել։ Հո ես ապուս չեմ, որ քեզ ասեմ դավաճանել եմ, թե չէ։ Իսկ դու ինձ։ Եթե տենց է, ուրեմն ես քեզ դավաճանել եմ լիքը, Քան լիքը։ Լիք մազերից չափ, 185,200 հատ դավաճանել եմ։ Յախք, փրչոտ։ Փրչոտը աղբերը տա։ Քվորես չկպնես։ Քրոջես բան չասես։ Երեխի։ Այդքան արել է քո համար։ Ինչ արե իմ համար։ Ինչ ամուսնացել եք մեր տուն չի եկել։ Իլակ չէ քո էշ աղբերը։ Ոնց էշ աղբերը, ոնց էշ։ Աղբերս խիա էշ, որ մեր տան վեշերը մեշկի վրա 200 կիլոմետր տարավ դրա համար է էշ։ Դե որ փողոցից $50,000 կտավ հետ տարավ տվեց պոլիսին դրա համար է էշ։ Ինչի մարա էշ, ինչի մարա էշ։ Համել ես արդեն վստահ եմ, որ դու մեր հարևան Վաղոյի կնոջ հետ ինձ դավաճանել ես։ Էհա։ Բա ինչ իմացար։ Հազվել ֆանտազիատ այդքան հերիք երել է։ Լավ կյանքս։ Ինչ ենք դրե իրար հետ վիճում ենք։ Արի չվիճենք, արի քանի որ աշխարի վերջն է, այս ամեն ինչ վերանալու է, ինչ ենք դրե իրար հետ վիճում քո էշ աղբոր պատճառով։ Ես առաջարկում եմ հիշել մեր լավ օրերը, օրինակ հիշենք մեր Մեղրամիսը։ Ես դդմաշեն գյուղը չեմ ուզում հիշեմ։ Խի որ այն որ մութեր սենյակները խառնեցիր ուրիշ սենյակ մտար։ Հա։ Այն որ շշկռել էր կովիներ կթում։ Դե մութ էր, արում էդ լավ բաներ հիշենք էլ էլի։ Լավ բաներ հիշենք։ Հիշում ես որ գնացել ենք Դիսնեյլենդ։ Դիզնիլենդ։
Disney, տենց են ասում։ Հա, Disneyland։ հիշում ես որ նկարվում էինք։ Հա, միշտ կենթանիների։ Հա, կենթանիները նկարում ենք որ Շրեկի մեջ եշնել եկավ աղբորը թեթ նկարվեց։ Ինչ որ մի հարազատ բան էր զգում էլի ոնց Կներեք ծվածեղ չունեք դրա համար գորտի խաշլամա եմ ձեզ վերել։ Ոչինչ կլինի։ Գորտի խաշլամա։ Խաշլամա չեմ ուզում։ Դե կեր լավ աշխարհի վերջն է, կեր։ Նա։ Էս ինչ ես անում, արա։ Էս ինչ անում։ Էս ինչ ես անում, արա։ Հալավ կյանք աշխարհի վերջն է, ինչ ուզում ես թանի։ Ոնց աշխարհի What is tiger? What is tiger, արա, այսով արա, այսը կճպսնեմ աշկդ կթափի, արա, այսի գժվել ես, դավայ Դու մենակ զանգի։ Կզանգ։ Լավ կյանքս աշխարհի վերջն է, ինչ ուզում ենք անում ենք, դու էլ ինչ ուզում ես արա։ Հա։ Հա։ Բայց ինչ ուզեմ կարամ անեմ հիմա։ Ինչ ուզես կարաս անես։ Դե կայնի զանգեմ հələ Իտալիայի վարչապետին։ Դավայ։ Սպասի զանգեմ, հələ սպասի։ Ալո։ Իտալիայի վարչապետն է։ Հա։ Ուրեմն մեր ալավերդու մակարոնները հազար գլուխ ձերնից լավն են։ Հələ սպասի զանգեմ հələ Կորեայի պրեզիդենտին։ Ալո, Կորեայի պրեզիդենտն է։ Ինչ կա չկա ձերը Չինաստանում։ Ես ինչ իմանամ սաղատ մի ձևի եք ուրեսը։ Օպա գանգնեմ ստայլ էլի։ Հələ սպասի զանգեմ Հայաստան մեր նախագահին։ Ալո, պարոն նախագահ, ոնց եք, ձեզ շատ հարգում սիրում ենք, շատ շնորհակալ ենք, որ դուք մեր նախագահն եք, շնորհակալ ենք։ Բայց խիտեց իր այդ խոսացի որ։ Դե մարդ ես, բա որ աշխարհի վերջը չեղավ կյանք, բա որ աշխարհի վերջը չեղավ։ Դե ինչ սիրելի հանդիսատես, սիրելի հյուրեր, սիրելի հեռուստադիտող, այսօրվա մեր հաղորդումը մոտեցավ իր տրամաբանական ավարտին։ Կհանդիպենք մյուս անգամ հաջորդ շաբաթ շանթի եթերում։ Շնորհակալություն շատ բոլորիցս։ Եթերում վիտամինակումներ։ Ուզում ես անվճար մտնել Երևանի 10 ակումբներ եւ լիարժեք լիցքաթափվել, ձեռք բեր Անելիք բանկի եւ Boom ամսագրի համատեղ Boom Energy Visa Plastic Card։